Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Մելիքյան, ինչպես հասկացանք, վերաքնիչ բողոքը դուք չեք ստացել, ինչ պատճառաբան։ Չէ, ես էստեղ ինչ որ այս հարցում միտում չեմ տեսնում, եթե կամ ես ստացած լինեի, կամ Սամսոնյանը ստացած լիներ, մենք բնականաբար ֆորմալ առումով չենք հարցը բարձրացնի, բայց ոչ ես եմ ստացել, ոչ Սամսոնյանը, ինչ որ մի բան են չի այս ընթացակարգի հետ, ամեն դեպքում սա նիստը հետաձգելու, չեմ տեսնում, չեմ կարծում, որ այստեղ այսպիսի ընթացակարգային հարցերում կարող է ինչ-որ միտում լինել, չեմ տեսնում միտում, մենք մտադիր ենք նույն մի բան էլ ավել հիմնավորումներով, այս պայն չեմ ուզում բոլոր փակագծերը բացել, բայց կարծում եմ սա այն քիչ գործերից կլինի, երբ որ իհարկե բողոքին ծանոթանալուց հետո մենք վերջնական կորոշենք, բայց հնարավոր է սա այն քիչ գործերից մեկը լինի, երբ որ վերաքննիչ դատարանում ոչ միայն փաստարկներ են ներկայացվում, այլ նոր ապացույցներ, որոնք առանձին էլ ակնհայտ անմեղությունը դարձնում են անխոցելիագույն, այսպես ասեմ։ Մենք վստահ ենք, որ համենայն դեպս մեր կողմից արվելու է առավելագույնը ներկայացնելու փաստարկներ անմեղության ուղղությամբ, մնացածը հետևություններ, դատողություններ չեմ ուզում անել։ Իսկ ձեզ համար սպասելի է, որ այս գործը հասնելու է վերաքննիչ դատարան։ Դատախազությունում արկա է գործելավոչ, որ բոլոր արդարացման դատական ակտերը պարտադիր բողոքարկվում են։ Հակառակ դեպքում հարց է առաջանում, բայց ինչի եք դուք հասցրել առաջայացային դատարան, որ հիմա վերաքննիչ չեք տանում։ Այդտեղ էլ չեմ ուզում միտում տեսնել, այսպես ասեմ։ Սա դատախազության սովորական գործելավոչն է։ Այսինքն, նույնիսկ եթե դատավոր, օրինակ, հիշենք Նարեկ Մալյանի գործը։ Այնտեղ նրանք ուզում էին դատապարտում, ստացան դատապարտում, բայց շատ ավելի մեծ պատժաչափ էին ուզում, դատարան ավելի փոքր պատժաչափ տվեց, էլի բողոքարկեցին, որ հետո չլինի տպավորություն, որ բայց ինչի են ժամանակ շատ ուզեցիք, եթե համաձայնեք քչի հետ։ Այստեղ էլ չեմ ուզում միտում տեսնել։ Միտումը Սամսոնյանը խոսում էր այլ տիրույթներում է, այլ հարթություններում է։ Մենք պարոն Սամսոնյանի հետ խոսեցինք նաև ընտրովի արդարադատության մասին։ Դա կարելի է տեղափոխել, բան են, չէ՞, ուզում են ամեն ինչ փոխել, ուզում են Հայաստանի դրոշը փոխել, օրներքը փոխել, սահմանդրությունը փոխել, զինանշանը փոխել, այս զինանշանի վրա, այս ռեժիմի զինանշանի վրա այդ տարբերակված մոտեցումը կարելի է շատ սիրուն ցույց տալ, կարելի է արեստական բանականությանը հանձնարարություն տալ, թե ինչպես տարբերակված մոտեցումը տեղափոխել զինանշան։ Նիկոլիզմի ամենակարևոր բնութագրիչներից մեկը հենց տարբերակված մոտեցումն է, որը նշանակում է իրավունքի ավարտ, որտեղ իրավունքը առաջի հերթին տարբերակված մոտեցման բացառման մասին է։